Առաջարկում եմ միասին ամփոփենք անցնողորվա կարևոր իրադարձությունները։ Բարի երեկո, Երկիր Մեդիայի եթերում դուք դիտում եք Երկիրն այսօրի գլխավոր թողարկումը։ Հիմնական թեմաները նախաքիրճ։ Սեպտեմբերի 15-ից հանրակրթական դպրոցներում նախնական եւ միջին մասնագիտական հաստատություններում երաժշտական, արվեստի, գեղարվեստի դպրոցներում դասերը կվերսկսվեն։ Դրանք կլինեն առկա ուսուցմամբ։ Մեկ դար առաջ, ճիշտ այսօրը Փարիզում կնքվեց մի պայմանագիր, ըստ որի Հայաստանի սահմանները պետք է տարածվեին 162.000 քառակուսի կիլոմետր։ Սա դեռ ամենը չէր, հայ ժողովրդին պետք է վերադարձվեր ունեցվածքը։ Սևրի դաշնագրի 100-երորդ ամրակին նվիրված գիտաժողով է նախաձեռնել Գիտությունների ազգային ակադեմիան։ Պատմաբաններն ու արևելագետները վստահ են, մեկ դար առաջ ստորագրված պայմանագիրը շարունակում է մնալ մեր պահանջատիրության կարևոր իրավական հենքը։ Օգոստոսի 9-ին Մեծի տան Կիրիկիո Կաթողիկոսության Անտիլիասի Մայրավանքի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մայր տաճարում առամարաչին կաթողիկոսը պատարագ է մատուցել։ Կանանց հայկական հնագույն բարեգործական կազմակերպությունը Հայ օգնության միությունը Բեյրութի ավերիչ պայթյունից անմիջապես հետո համայնքական դրամահավաք է սկսել։ Հաղորդվում է, որ արդեն հավաքվել է մոտ $250,000։ Անկարգություններ ախալքալակում, քաղաքում զանգվածային անկարգություններ են սկսվել 27-ամյա երիտասարդի սպանությունից հետո։ Արմոնո 18-րդ միջազգային թատերական փառատոնն այս տարի անցկացվում է Վանաձոր քաղաքում, ներկայացումներն անցկացվում են բացօթյա։ Կորոնավիրուսի համաշխարհային վիճակագրությունը, աշխարհում կորոնավիրուսով վարակվածների թիվը հատել է 20 միլիոնի սահմանը։ Թողարկումը սկսեմ նախ սեպտեմբերին ուսումնական հաստատությունների վերաբացման հետ կապված կառավարության հայտարարությունից։ Ըստ որի սեպտեմբերի 15-ից հանրակրթական դպրոցներում նախնական եւ միջին մասնագիտական հաստատություններում երաժշտական, արվեստի, գեղարվեստի դպրոցներում դասերը կվերսկսվեն։ Դասերը կլինեն առկա ուսուցմամբ եւ կպահպանվեն սանիտարահիգիենիկ բոլոր կանոնները։ Բուհերի եւ մի շարք այլ ուսումնական հաստատություններում դասերի վերսկսման մասին որոշումը կկայացվի առաջիկա շաբաթվա ընթացքում։ Անցնենք օրվա պատմական նշանակությանը։ Մեկ դար առաջ, ճիշտ այսօրը Փարիզում կնքվեց մի պայմանագիր, ըստ որի Հայաստանի սահմանները պետք է տարածվեին 162.000 քառակուսի կիլոմետր տարածքի վրա։ Սա դեռ ամենը չէր, հայ ժողովրդին պետք է վերադարձվեր ունեցվածքը, մեր արևմտյան հարևանն էլ պատժվելու էր։ Սակայն փաստաթուղթն այդպես էլ մնաց դիվանագիտական սեղանին։ Իդեպ մինչ օրս Սևրի պայմանագիրը չեղյալ չի համարվել։ Ուղիղ 100 տարի առաջ, 1920 թվականի օգոստոսի 10-ին սկսվեց հայության քաղաքական պահանջների միջազգային իրավական ճանաչման գործընթացը։ Առաջին համաշխարհային պատերազմից հետո, 1920 թվականի օգոստոսի 10-ին Փարիզի Սևր արվարձանում դիվանագիտական սեղանին դրվեց հայկական թղթածրարը։ Ստորագրվեց Սևրի դաշնագիրը, որով հստակեցվեցին հայկական նորանկախ պետականության սահմանները։ Համաձայն դաշնագրի Միացյալ Հայաստանի սահմանները պետք է տարածվեին շուրջ 162.000 քառակուսի կիլոմետրի վրա։ Ավելին, բազմաշերտ այս փաստաթուղթը ոչ միայն նախանշում էր երկրի հստակ սահմանները, այլև ամրագրում հայ ժողովրդի ունեցվածքը հետ բերելու եւ հանցագործ Թուրքիային պատժելու գաղափարը։ Դաշնագիրը ստորագրում են Անգլիան, Ֆրանսիան, Իտալիան, Ճապոնիան, Թուրքական կողմից Համիդ Փաշան, Ռիզա Թեֆիկը եւ Խալիլ Բեյերը։ Հայաստանի Հանրապետության անունից պայմանագիրը ստորագրում է Ավետի Սահարոնյանը։ Այդ օրվա ապրումները հետագայում իր հուշերում Ահարոնյանն այսպես է նկարագրում. «Կյանքիս ամենաերջանիկ օրն է այս։ 30 տարվա պայքարս, բողոքս, տարապանքներս ու հույսերս փսակվեցին փառավոր հաջողությամբ»։ Թուրքական դաշնագիրը ստորագրվեց եւ բոլոր դաշնակից պետությունների համաժողովն այսպիսով հրճակեց Միացյալ Անկախ Ազատ Հայաստանը Սևրի սրահում։ Փաստաթղթի համապատասխան հոդվածների համաձայն Օսմանյան Թուրքիան պաշտոնապես ընդունում էր, որ դաշնակից պետությունների օրինակով ճանաչում է Հայաստանը իբրև ազատ եւ անկախ պետություն։ Նաեւ կնքվում է համաձայնություն Թուրքիայի եւ Հայաստանի միջև սահմանի որոշումը հանձնել Ամերիկայի Միացյալ Նահանգների 28-րդ նախագահ Վուդրո Վիլսոնի իրավարար վճռին։ Իդեպ, Վուդրո Վիլսոնը ազգերի լիգայի հիմնադիրն է, Փարիզի խաղաղության կոնֆերանսի ավագ քաղաքական գործիչ ու Նոբելյան խաղաղության մրցանակի դափնեկիր։ Վիլսոնի իրավարար վճիռը հրապարակվում է նույն թվականի նոյեմբերի 22-ին, որը որոշվում էր Թուրքիայի եւ Հայաստանի միջև սահմանների հարցը։ Հայաստանը ստանում էր Վանի եւ Բիթլիսի նահանգների 2/3, Էրզրումի գրեթե ամբողջ նահանգը, Տրապիզոնի նահանգի մեծ մասը։ Ճակատագրական փաստաթուղթը նպաստելու էր նաեւ հայկական հարցի լուծմանը, սակայն մնաց դիվանագիտական սեղանին։ Գնացքն արդեն մեկնել էր, Հայաստանը հայտնվել էր բոլշևիկյան մուրճի եւ թուրքական սալի արանքում։
Մի քանի օր անց Հայաստան մուտք գործած կարմիր բանակը ձիերի սմբակների տակ է թողնում այդ փաստաթուղթը։ Թեև հարկ է նկատել, որ այդ փաստաթուղթն առ այսօր չի բեկանվել միջազգային հանրության կողմից։ Հայ քաղաքագետները, պատմաբանները վստահ են, Վիլսոնի գծած քարտեզն այսօր էլ արդիական է։ Պարզապես անհրաժեշտ է ՄԱԿ-ի միջազգային դատարանի միջոցով հաստատել դրա վավերականությունը, ինչից հետո անվտանգության խորհրդից պահանջելի կատարածել այն։ Անշուշտ դա հեշտ ճանապարհ չէ և Թուրքիան էլ չի փոխվել։ Պարզապես սուլթանական Թուրքիայից դարձել է հանրապետական, ավելի ազգայնական Թուրքիա, ինչն էլ նրան ավելի է ուժեղ, սակայն ռոմանտիկ, դժվար իրագործելի թվացող այս փաստաթուղթը քաղաքական լուրջ գործ չի մշակած իրավաքաղաքական դրույթների փաթեթը, որը կարող էր և պետք է բացառեր հետագա կործանարար պատերազմը։ Բայց դրա չիրագործման հետևանքով մինչ օրս էլ բաց են հայկական և քրդական հարցերը։ Ավելին, մարդկության դեմ զանգված այն ոչրագործությունները ոչ միայն մնացին անպատիժ, այլև կրկնվեցին։ Սևրի դաշնագրի 100-երորդ համյակին նվիրված գիտաժողով է նախաձեռնել Գիտությունների ազգային ակադեմիան։ Պատմաբաններն ու արևելագետները վստահ են, որ մեկ դար առաջ ստորագրված պայմանագիրը շարունակում է մնալ մեր պահանջատիրության կարևոր իրավական հենքը։ Այստեղ կարևոր է պետական մոտեցումը։ Պահանջատիրության տեսանկյունից, ըստ ակադեմիկոսների, Սևրի դաշնագիրը պետք է դիտարկել ոչ թե զուտ փաստաթուղթ, այլ մասնակիորեն իրագործված պայմանագիր։ Այն իր արդիականությունը չի կորցրել, առավել ևս ուժը չի կորցրել Լոզանի պայմանագրով։ Մեկ դար առաջ ստորագրված ու թղթի վրա մնացած Սևրի պայմանագիրը շարունակում է մնալ հայ դատի իրավական կարևոր հիմքը։ Համոզված են այն երկրի ակադեմիկոսները, որն այդ դաշնագրով էապես շահելու էր։ Հայաստանը ելք կունենար դեպի ծով, սահմաններն էլ պատմական արդարությամբ պետք է ներառեին 7 վիլայետները, այդ թվում Էրզրումի, Վանի, Բիթլիսի ու Տրապիզոնի զգալի հատվածները։ Թշնամական երկրներով շրջապատված Թուրքիայի համար մի օր այդ սինդրոմը պետք է դառնա իրողություն, և մենք պետք է կարողանանք մեր բարձության վրա գտնվենք, որ միջազգային իրավունքի, ուրեմն նորմերով ապահովված այս կարևորագույն փաստաթուղթը կարողանանք կյանքի կոչել։ Սահմանները գծելու իրավունքը Միացյալ Նահանգների նախագահ Վուդրո Վիլսոնին էր։ Սևրի դաշնագրով արդեն նախկին Օսմանյան կայսրությունը Թուրքիան ճանաչում էր անկախ Հայաստանի նոր սահմանները ու հրաժարվում այդ տարածքների նկատմամբ բոլոր իրավունքներից։ Իրավարարությունը անմիջապես մտնում էր ուժի մեջ այն օրվանից, երբ որ Միացյալ Նահանգների նախագահի ստեղծած հանձնախումբը ներկայացնում է դաշնակի երկրներին հայ-թուրքական սահմանը։ Բայց Թուրքիան մինչ օրս չի փոխել իր դիմագիծը նվաճողական նկարտումներով։ Ասվացի ապացույց ըստ Գիտությունների ազգային ակադեմիայի արևելագիտության ինստիտուտի տնորենի արդեն մսկի դարձած Սուրբ Սոֆիայի տաճարում հնչած առաջին նամազներ։ Հուլիսի 24-ին Լոզանի պայմանագրի ստորագրման օրը, որով չեղյալ հայտարարվեցին Սևրի դրույթները, պատահականություն էր, իհարկե ոչ, ասում է ակադեմիկոսը։ Սա սիմվոլիկ կերպով այն գաղափարը, որը ասում է Էրդողանը, որ պետք է մենք վերանայենք Լոզանը, որտեղ մենք այստեղ չենք հասել մեր հիմնական նպատակներին, տարածքային առումով կորուստներ ենք ունեցել, ինքը դա սիմվոլիկ կերպով ցույց է տալիս, որ Թուրքիան, ասպես ասած, գնում է առաջ և ուզում է իրականացնել տարածքային ձեռքբերումներ ի հաշիվ հարևանների։ Այս համատեքստում էլ Պատմության ինստիտուտի տնորենը զգուշացնում է, հայ մասնագետները պետք է խուսափեն Թուրքերի հետ համատեղ ծրագրերի իրականացումից ու հերքում լուրը, թե հայոց պատմության չափորոշիչները քննարկվել են Գիտությունների ազգային ակադեմիայում։ Հանրային հեռուստատեսությամբ չափորոշիչների պատմության խմբի ղեկավարը հայտարարեց, թե նույնիսկ Պատմության ինստիտուտում եղել է քննարկում այդ չափորոշիչների վերաբերյալ։ Բացարձակ սուտ է, առիթից օգտվելով ուզում եմ ասեմ, որ եթե միջանցքում կամ աստիճանների վրա 1-2 հոգով ուղղակի այսպես զրուցելով իրանց թվացել է, թե քննարկում են կատարել, նման բան գոյություն չունի։ Նորից եմ դիմում մեր հատկապես արվեստագետներին, որ զգուշ եղեք, ուրեմն Թուրք Անադոլու կուլտուր հիմնադրամը հենց հիմա մրցույթը հայտարարել մինչև սեպտեմբերի վերջ և հրավիրում է մասնագետների համատեղ ծրագրեր իրականացնելու։ Պատմության մեջ պետք է հստակեցնել, որ Սևրի դաշնագիրը չի փոխարինվել Լոզանի պայմանագրով։ Պատմաբան Արմեն Մարուկյանն այս համոզմունքինն է, քանի որ նախ ի սկզբանե Լոզանի նպատակը չի եղել Սևրի պայմանագիրը չեղյալ հայտարարելը, հետո էլ Հայաստանը չի ստորագրել Լոզանի փաստաթուղթն ու այս առումով որևէ պարտավորություն չունի։ Երբ որ մենք համադրում ենք Սևրը և Լոզանը,
Մենք տեսնում ենք, որ թե պայմանագիրը ստորագրող կողմերը, թե առարկան պայմանագրի բացարձակապես տարբեր են և սրանք նույնական չեն։ Ասեմ ավելին, Լոզանի պայմանագիրը իր որոշ հոդվածներով ուղակի վերահաստատել է Սևրի պայմանագիրը։ Ուստի պահանջատիրության տեսանկյունից, ըստ պատմաբանների, կարևոր է Սևրի պայմանագիրը դիտարկել ոչ թե որպես զուտ փաստաթուղթ, այլ մասնակիորեն իրագործված դաշնագիր, որն իր արդիականությունը չի կորցրել։ Անահիտ Հովանիսյան, Պարուհի Ներսիսյան, Հայկ Սուքիասյան, Երկին այսօր։ Իդեպ գիտաժողովի մեկնարկին ընթերցվել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի ուղերձը, որտեղ նա ողջունելով մասնակիցներին իր խորին երախտագիտությունն հայտնել միջոցառման կազմակերպման համար։ Վարչապետի ուղերձում ասված է, որ այս պայմանագիրը կարևոր տեղ է զբաղեցնում հայ ժողովրդի պատմության մեջ։ Պայմանագիրը կնքվել է ժամանակի ամենաառաջադեմ գաղափարների հիման վրա և ճանապարհ էր հարթում ցեղասպանության հետևանքների հաղթահարման համար։ Չնայած Սևրի պայմանագիրը այդպես էլ կյանքի չկոչվեց, այն շարունակում է գոյություն ունենալ որպես պատմական փաստ և մեր պարտքն է հիշել այն, գիտակցել և պահպանել նրա խորհուրդը, ասված է վարչապետի ուղերձում։ Սևրի պայմանագիրը կարևոր փաստաթուղթ է հայկական հարցի արդարացի լուծմանը հասնելու համար։ Սիրիական թերթերից մեկին տված հարցազրույցում ասել է մեր երկրի նախագահն ու ընդգծել, չնայած չհաջողվեց մեկ պետական կարգավորման մեջ միավորել Հայաստանի մասերը, այնուամենայնիվ աչքարով մեկ սփռված հայ ժողովուրդը մնում է ժառանգը և տերը իր հազարամյակների պատմության և քաղաքակրթության։ Արմեն Սարգսյանի հարցազրույցի կարևոր շեշտադրումները առանձնացրել ենք մեկ տեսանյութում։ Սևրի պայմանագիրը չարժանացավ լիակատար վավերացման, սակայն այն նաև երբևէ չեղյալ չի համարվել, ասել է նախագահ Արմեն Սարգսյանը սիրիական հեղինակավոր Ալ Ազմենա թերթի հետ զրույցում։ Արմեն Սարգսյանը Սևրի պայմանագիրը համարել է խաղաղության պայմանագիր, որը կարող էր լուծել հայկական հարցը։ Այն կարող էր մասամբ դարմանել հայոց ցեղասպանության հետևանքով հայ ժողովրդին հասցված վնասները։ Սևրի պայմանագիրն իր բնույթով խաղաղության պայմանագիր էր և այդ առումով իրոք այն կարող էր արմատապես լուծել մեր ռեգիոնի ամենախրթին հարցերից մեկը՝ հայկական հարցը։ Սևրի պայմանագրին նախորդել էր 1920 թվականի փետրվար ապրիլին Լոնդոնում կայացած առաջին համաժողովը, որտեղ ընդունվել էր քաղաքական որոշում առ այն, որ պետք է ստեղծել մեկ միասնական հայկական պետություն։ Սևրի պայմանագիրը չարժանացավ լիակատար վավերացման, հետևաբար մնում է անկատար և ճիշտ է Հայաստանի մասով որոշումները միջազգային քաղաքական իրադրության փոփոխության պատճառով չեն իրականացվել, սակայն այն նաև երբևէ չեղյալ չի հայտարարվել։ Հարցազրույցի ընթացքում անդրադառնալով այն տեսակետին, որ իբրև թե 1923 թվականին Լոզանի պայմանագիրը չեղարկել է Սևրի պայմանագիրը, նախագահը շեշտել է, որ չէր կարող այդպես բան լինել։ Հայաստանի Հանրապետությունը մաս չի կազմել Լոզանի համաժողովին և չի մասնակցել պայմանագրի կնքմանը։ Բնավ այդպես չէ և չէր կարող այդպես լինել։ Լոզանի պայմանագրում ոչ միայն չկա նման չեղարկում, այլև անգամ Սևրի պայմանագրի մասին հիշատակում չկա։ Հայաստանի Հանրապետությունը չի ստորագրել, հետևաբար մաս չէ Լոզանի պայմանագրին։ Խոսելով հայ-ադրբեջանական ընթարումների մասին, Արմեն Սարգսյանը նշել է, որ Ադրբեջանը օգտվել է բոլորիս ճշնամի կորոնավիրուս համավարակի տարածումից և սահմանային ագրեսիա հրահրել, սակայն ստացել համարժեք պատասխան։ Այս ընթացքում, երբ ողջ աշխարհն ու մենք պայքարում ենք մեկ ընդհանուր թշնամու կորոնավիրուսի համավարակի դեմ, և չնայած այն հանգամանքին, որ ողջ աշխարհում հակամարտությունները դադարեցվել են, մեր հարավան երկիրը, Ադրբեջանը փորձեց օգտվել այս իրավիճակից, օգտագործելով բացասական իմաստով այս հնարավորության պատուհանը հայ-ադրբեջանական սահմանին ագրեսիա հրահրելու համար։ Դեռ լավ է, որ հայկական զինված ուժերը դրսևորեցին մարտական բարձր պատրաստականություն և բառացիորեն 2-3 օրվա ընթացքում կարողացան զսպել հակառակորդի նկատումները, այսպիսով մեր ռեգիոնը փրկելով լայնածավալ ընթարումների հրդեհից։ Սիրիական թերթի թղթակիցը նկատել է, որ այդ ընթացքում, երբ բոլորը կոչ են անում կողմերին պահպանել հանդարտություն, Թուրքիան ռազմատենչ հայտարարություններով հանդես եկավ։ Նախագահն էլ պատասխանել է, Թուրքիան միջազգային հարաբերություններին ոչ հարիր բառապաշար է օգտագործում Հայաստանի նկատմամբ, ուստի ինքն ունի մտահոգություններ։ Միջազգային հանրությունը լայնորեն արձագանքեց իրադարձություններին։ Խոսքը մասնավորապես Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցով Մոսկվայի, Վաշինգտոնի և Փարիզի մասին է, որպես Յակոմիսկի խմբի եռանախագահներ։ Սակայն Տավուշի դեպքերը ցույց տվեցին, որ կան շատ լուրջ մտահոգություններ։ Իմ մտահոգության առաջին կետը վերաբերում է մեր հարավային հարևանի Թուրքիայի կողմից բավականին ագրեսիվ հրետուրաբանությանը։ Թուրքիան միջազգային հարաբերություններին ոչ հարիր բարապաշար է օգտագործում Հայաստանի նկատմամբ։ Երկրորդ մտահոգությունս այն է, որ Ադրբեջանը փորձում է տպավորություն ստեղծել, թե Հայաստանը վտանգ է ներկայացնում Ադրբեջանի տարածքով անցնող միջազգային ենթակառուցվածքների համար։ Սա բացարձակ անհետություն է։
Հաջորդ մտահոգությունս վերաբերում է Ադրբեջանի կառավարությունից կամ համապատասխան գերատեսչություններից հնչող պաշտոնական հայտարարություններին, թե Ադրբեջանը կարող է հարվածել Մեծամորի ատոմակայանին։ Ես ինքս ֆիզիկոս եմ ու շատ լավ պատկերացնում եմ այն իրական հետևանքները, որ կարող է լինել, եթե հանկարծ որոշեն հարվածել ատոմակայանին։ Արմեն Սարգսյանը հավելել է, թե ինչ խնդիրներ են լինեն երկրների միջև, հարևան երկրների միջև միջուկային թեմայով կրակել խաղալ չի կարելի, ակնարկելով հայկական ատոմակայանի շուրջ ադրբեջանական սպառնալիքները։ Սեդա Մակարյան, Երկիրն Այսօր։ Սևրի պայմանագրի 100-ամյակի կապակցությամբ հայտարարություն են տարածել հայ հեղափոխական դաշնակցության բյուրոյից, Ռամկավար ազատական կուսակցության և սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության կենտրոնական վարչություններից։ Տեքստում կարդում ենք, որ անցնող 100 տարում Թուրքիան շարունակ հայոց ցեղասպանության ժխտման քաղաքականություն է վարել և խուսափել է պատասխանատվությունից ու պարտավորություններից։ Դեռ ավելին, 91 թվականից վերսկսել է իր որդեգրած թշնամական վերաբերմունքը։ Հայտարարության մեջ նաև ասված է, որ 3 կուսակցություններն էլ ինչպես անցյալում, այնպես էլ հիմա շարունակելու են իրենց պայքարը պատմական արդարության վերականգնման համար։ Սևրի պայմանագրի ստորագրումից 100 տարի անց Թուրքիան շարունակում է թշնամություն ցուցաբերել Հայաստանի, ինչպես նաև ամբողջ հայության նկատմամբ։ Մինչև Սևրի հաշտության պայմանագրում տեղ գտած միջազգային իրավունքի նախադրյալ կազմող կետերի վրա հիմնված Թուրքիայի պարտավորությունների ամբողջական կատարումը Թուրքիան պարտավոր է դադարեցնել Հայաստանի Հանրապետության ցամաքային 27-ամյա անօրինական շրջափակումը։ Դադարեցնել հատկապես վերջին շրջանում Հայաստանի դեմ ուղված իր ռազմատենչ քայլերը։ Ընդհանրապես դադարեցնել իր հակահայ քաղաքականությունը Թուրքիայում և մեր պատմական բռնազաղթված հողերում, ինչպես նաև ցեղասպանության հետևանքով ձևավորված Սփյուռքի հայկական գաղութների դեմ։ Համոզված ենք, որ գալու է այդ օրը, երբ Թուրքիան, որպես հայոց ցեղասպանության հեղինակ, պետք է պատասխանատվություն կրի և հատուցի հայ ժողովրդի բոլոր կորուստները։ Օգոստոսի 9-ին Մեծի տանն Կիլիկիո կաթողիկոսության Անտիլիասի մայրևանքի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր տաճարում Արամ առաջին կաթողիկոսը պատարագ է մատուցել։ Նա նշել է, որ Լիբանանը միշտ կմնա Սփյուռքի մեջ առանցքային դերակատարությամբ կարևոր համայնք և դրա վերականգնումը պետք է լինի միասնական ուժերով։ Պատարագի ավարտին հայրապետի գլխավորությամբ տեղի ունեցել նաև հոգեհանգստյան կարգ՝ ի հիշատակ Բեյրութում պայթյունի հետևանքով զոհված հայորդիների։ Հայաստանից 3 հումանիտար օգնությամբ բեռնված երկրորդ ինքնաթիռն է մեկնել Լիբանան, երրորդ ինքնաթիռը ուղություն կբռնի արդեն վաղը։ 3 հայ պատվիրակները հանդիպել են Տեր Գրիգոր Պետրոս 11-րդ կաթողիկոս պատրիարքի հետ ու նշել, որ օգնությունը ոչ միայն հայ համայնքի համար է, այլև լիբանանցիների։ Սփյուռքի գործերով հանձնակատար Զարես Սինանյան նորերս լրագրողներին ասել էր, որ Լիբանանում Հայաստանի դեսպանատանը կան ցուցակագրված լիբանանահայեր, ովքեր հայրենիք վերադառնալու և բնակվելու ցանկություն են հայտնել։ Ըստ նախնական տվյալների նրանց թիվը 40-ից ավելի է։ Կանանց հայկական հնագույն բարեգործական կազմակերպությունը, հայ օգնության միությունը Բեյրութի ավերիչ պայթյունից անմիջապես հետո համահայկական դրամահավաք էր սկսել։ Հաղորդվում է, որ արդեն հավաքվել է մոտ $250,000 դրամահավաքը շարունակվում է։ Հայ օգնության միությունը գործում է աշխարհի տարբեր երկրներում, այդ թվում Լիբանանում, հայ օգնության խաչ անունով։ Կազմակերպությունը տասնամյակներ շարունակ օգնության ձեռք է մեկնել Լիբանան հայությանը, ունի ժամանակակից հիվանդանոցային հաստատություն, որը նույնպես տուժել էր պայթյունի հետևանքով։ Հակառակ դրան հիվանդանոցի ծառայողները վարկյան առաջ շտապել էին հայկական թաղամասեր օգնելու տուժածներին։ ՀՕՄ-ը դրամահավաքը կազմակերպում է գործի դնելով տարբեր միջոցառումներ։ Նման մի ծրագիր առաջիկա օրերին կյանքի է կոչվելու նաև մեր հեռուստաընկերության օգնությամբ։ Հայաստանի մի խումբ հայտնի երկիշներ հատուկ համերգային ծրագրով կոչ են անելու նվիրաբերումներով մեծացնել Լիբանան հայության աջակցության ծավալը։ Իդեպ խոսելով Լիբանանից նշեմ, որ այսօր երեկոյան Լիբանանի կառավարության ղեկավար Հասան Դիաբը ազգին ուղղված իր հեռուստաուղերձում հայտնեց Լիբանանի կառավարության հրաժարականի մասին։ Իսկ մինչ այդ էլ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, ինչպես և Բեյրութում խոստացել էր լիբանանցիներին, կազմակերպել է միջազգային դոնորների առցանց համաժողով։ Հաղորդվում է, որ դոնորները խոստացել են $297 միլիոն չափով օգնություն տրամադրել Լիբանանին։ Օգնությունը կուղմի անմիջապես պայթյունից տուժած բնակիչներին առավելագույն արդյունավետությունը և թափանցիկությունն ապահովելու համար։ Լիբանանի իշխանությունների գնահատմամբ Բեյրութին ավանգստում տեղի ունեցած ու ավելի քան 200 մարդու կյանք խլած պայթյունը հասցրել է մինչև 15
$5 միլիարդ վնաս։ Ինչ ազգային դոնորներն ընդգծել են, որ պատրաստ են հետագայում էլ օգնել Լիբանանին վերականգնվելու հարցում, եթե իշխանություններն իրականացնեն այն բարեփոխումները, որոնք երկրի քաղաքացիները պահանջում են։ Իսկ լիբանանցիները կառավարության հրաժարականն էին պահանջում։ Նշում էին, որ միայն մի քանի նախարարների և մի շարք պատգամավորների հրաժարականներով երկրում ոչինչ չի փոխվի։ Երեկ էլ միջազգային հանրության ուշադրության կենտրոնում Բելարուսի նախագահական ընտրություններն էին, ինչպես եւ սպասվում էր, Ալեքսանդր Լուկաշենկոն վերընտրվեց արդեն 6-րդ անգամ։ Նա Բելարուսը ղեկավարում է 94 թվականից։ Ընդդիմությունը, սակայն, քվեների հաշվարկի հետ համաձայն չէ։ Վստահ է, որ արդյունքները կեղծված են։ Նույն կարծիքին են Բելարուսի հազարավոր քաղաքացիներ, որոնք ընտրությունների նախնական արդյունքներից հետո ողողել էին Մինսկը։ Մարինե Մելիքսեթյանն է ամփոփել Բելարուսում տեղի ունեցածը։ Это страшная ноша. Դա սարսափելի բեռը։ Լուկաշենկոյի պատասխանն է այն հարցին, թե ինչ է նշանակում լինել նախագահ, բայց սա դեռ 1994 թվականին էր, երբ նոր էր ընտրվել Բելարուսի ղեկավարի պաշտոնում։ Արդեն 26 տարի է անցել, բայց Լուկաշենկոն այդ ծանր բեռնի ռուսերից վայր դնել չի պատրաստվում։ Նա կրկին վերընտրվել է արդեն 6-րդ անգամ։ Օգոստոսի 9-ին կայացած նախագահական ընտրությունների արդյունքներով Ալեքսանդր Լուկաշենկոն հավաքել է ձայների 80%-ը։ Դեռ նախնական արդյունքների հրապարակումից հետո Բելարուսում իրադարձ ցույցը կտրուկ սրվել էր։ Երկրի տարբեր քաղաքներում, այդ թվում այրաքաղաք Մինսկում, հազարավոր մարդիկ փողոց էին դուրս եկել, պահանջելով Լուկաշենկոյից վերջապես հեռանալ։ Ցուցարարներին ցրելու համար իրավապահները գործ էին դրել զինանոցում ունեցած լայն տեսականին՝ լուսաձայնային նռնակներ, ռետինե փամփուշտներ, արցունքաբեր գազ, ջրցան մեքենա։ Տուժել է մի քանի տասնյակ մարդ, հաղորդվում է նաև առնվազն 1 քաղաքացու մահվան մասին, թեև Բելարուսի ներքին գործերի նախարարությունը լուրը հերքում է։ Ոստիկանները բերման են ենթարկել 3000 մարդու, այդ թվում ռուս լրագրողների, ինչը Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովայի խոսքով ընդհանրապես եղբայրական քայլ չէ։ Իրավիճակը հնարավոր է դարձել վերահսկողության տակ առնել միայն լուսադեմին վերանտրված Լուկաշենկոն ցույցը ցրած ուժայիններին իսկական հայրենասերներ է անվանել։ Նախագահի պնդմամբ ցուցարարներին ղեկավարել են արտերկրից։ Եղել են զանգեր Լեհաստանից, Մեծ Բրիտանիայից և Չեխիայից, ղեկավարել են կներեք մեր ոչխարներին։ Նրանք չեն հասկանում, թե ինչ են անում։ Ես զգուշացրել էի, որ Մայդան չի լինելու, որքան էլ դա ինչ որ մեկը ցանկանա, երկիրը մասնատել թույլ չենք տա։ Ընտրություններում Լուկաշենկոյի գլխավոր մրցակիցը Սվետլանա Տիխանովսկայան էր համարվում, որը քաղաքականության հետ կապ չուներ, առաջադրվել էր ամուսնու փոխարեն, որին ընտրություններից ամիսներ առաջ բանտարկել էին։ Պաշտոնական տվյալներով նա հավաքել է ձայների ընդամենը 10%-ը, Տիխանովսկայան կվերկության նման արդյունքն ընդունել հրաժարվում է, վստահ է, այն կեղծված է։ Իրեն հաղթող ճանաչելով, Տիխանովսկայան բողոքարկել ընտրությունների արդյունքները, պահանջել իշխանության խաղաղ փոխանցում, միևնույն ժամանակ ընդգծելով, որ բողոքի ակցիաներին չի մասնակցի։ Բելարուսի նախագահական ընտրությունների արդյունքների իսկությանը թերահավատորեն են մոտենում նաև արտերկրում։ Եվրանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյենը որդորել է Բելարուսի իշխանություններին հրապարակել ընտրությունների ճշգրիտ արդյունքները, դատապարտել ցուցարարների նկատմամբ կիրառված բռնությունը։ Գերմանիայում կարծում են, որ Բելարուսի ընտրությունները չեն համապատասխանել ժողովրդավարական չափանիշներին, Լեհաստանում Լուկաշենկոյի հաղթանակին պարզապես չեն հավատում։ Բայց Լուկաշենկոն նաև շնորհավորանքներ է ստացել Ռուսաստանից, Չինաստանից, Ղազախստանից, Ադրբեջանից, Մոլդովայից, նաև Հայաստանից։ Արգելի Ալեքսանդր Գրիգորիևիչ, շնորհավորում եմ Բելարուսի Հանրապետության նախագահի պաշտոնում վերընտրվելու կապակցությամբ։ Մաղթում եմ ձեզ հաջողություններ և նոր նվաճումներ պետության ղեկավարի պաշտոնում։ Վստահ եմ, որ համատեղ ջանքերով մենք կշարունակենք ամրապնդել մեր ժողովուրդների միջև բարեկամությունը և ընդլայնել մեր երկրների միջև փոքշահավետ համագործակցությունը։ Լուկաշենկոն Բելարուսը կղեկավարի առաջիկա 5 տարիներին էլ հնարավորության դեպքում ցմահ, քանի որ ինչպես իր նախընտրական հարցազրույցներից մեկում էր ասել, սա իր ապրելակերպն է։ Ну хорошо, вот я не президент. А что делать с утра? Լավ, պատկերացնենք, ես նախագահ չեմ, առավոտյան արթնացա, ինչ պետք է անեմ, չեմ էլ պատկերացնում, ես այլ ապրելակերպ չգիտեմ։ Մարինե Մելիքսեթյան, Երկիրն այսօր։ Այժմ էլ տեղափոխվենք Ջավախ։ Կանցած հանգստյան օրերին լարված էր ախալքալակում։ Օգոստոսի 8-ին քաղաքի կենտրոնում վիճաբանություն է տեղի ունեցել, որի ժամանակ Ռազենի կրակոցից մահացել է
Կուլիկ կամ գյուղի 27-ամյա բնակիչը։ Դրանից հետո զանգվածային անկարգություններ են սկսվել։ Երիտասարդ իսպանության մեջ մեղադրվող Արթուր Գաբրիելյանից կուլիկամցիները փորձել են անմիջապես վրեժխնդիր լինել, հրկիզելով նրա նաև հոր սեփական տները։ Գաբրիելյաններին պատկանող Արտսեք հյուրանոցը, ինչպես նաև Գաբրիելյանի երկու ընկերների տները, որոնք նույնպես մասնակցել էին այդ կռվին։ Հատկանշական է, որ բոլոր այրված տներում մարդ չի եղել և ոչ ոք չի տուժել։ Քաղաքում անկարգությունները հանդարտվել են միայն հատուկ ջոկատայինների և ոստիկանության մեծաթիվ ուժերի կուտակումից հետո։ Վրաստանի ներքին գործերի նախարարության հաղորդագրության համաձայն դեպքի ջամերանց Արթուր Գաբրիելյանը ձերբակալվել է կանխամտածված սպանության և ապօրինի կերպով հրազեն ձեռք բերելու, պահելու և օգտագործելու մեղադրանքով։ Պոլիսի 10-ին Ադրբեջանի պաշտպանության նախարարի տեղակալ նյութատեխնիկական ապահովության վարչության պետ գեներալ լեյտենանտ Ֆուադ Մամմադովը մահացել է սրտի անբավարարությունից, այս մասին տեղեկանում են Ադրբեջանի պաշտպանության նախարարության պաշտոնական կայքից։ Նա մահվանից 2 օր առաջ է ազատվել իր զբաղեցրած պաշտոնից, հատկանշական զուգատիպություն։ Մահացած գեներալը գեներալ լեյտենանտի զինվորական կոչումը ստացել էր 2019 թվականի հունիսի 26-ին, նույն այն միջոցառման ժամանակ, երբ գեներալ մայորի կոչման էին արժանացել նաև Տավուշյան ռազմական գործողությունների ժամանակ սպանված Փոլադ Հաշիմովը։ Մի խումբ քաղաքացիներ բողոքի ակցիային իրականացրել ազգային ժողովի դիմաց ընդդեմ Լիդիան Արմենի ընկերության։ Ակցիայի մասնակիցները պաստառներով և վանկարկումներով պահանջում էին, որ ամուրսարը չշահագործվի որպես հանք։ Նրանք իրենց բողոքը ներկայացրել են իրենց տարբերակով՝ գնդակխաղալով և կոչերով։ Ոստիկանները ցուցարարներին մի քանի անգամ զգուշացրել են, որ վանկարկումներն ու կոչերը դադարեն, սակայն վերջինները չեն ենթարկվել, ինչից հետո ոստիկանությունը բերման է ենթարկել ակցիայի մասնակիցներին։ Ողքի ակցիայի մասնակիցների կարծիքով կա հստակ հրաման լրացնել բոլոր նրանց, ովքեր կբարձրաձայնեն ամուրսարի հարցը։ Պնդում են, որ չեն ընտրել պատգամավոր, որպեսի վերջիններս հնազանդ լսեն կառավարությանը, այլ ընտրել են, որպեսի նրանք ծառայեն ժողովրդին, համոզված են, որ հաղթելու են։ Մասնակ Լիդիանի աշխատակիցներ կոչվածներին բերման չեն ենթարկել, մեզ են ուզում ենթարկել, ինչի համար հետևաբար կարող եմ ենթադրել հիմնավոր կասկածներն են, որ այստեղ կոռուպցիոն ինչ-որ մեխանիզմ են խաղում։ Նորանշանակ նախարարը հայտարել է, որ իր կարծիքը չի կարող տարբերվել կառավարության կարծիքից, հետևաբար ինքը կարծիք չունի։ Հասկանալի է, ոստիկանի օրինական պահանջը չկատարելու դեպքում բերման եք ենթարկել։ Հասկանալի է, ձեզ 2 րոպե ժամանակ, եթե դուք կոչեր արեցիք, բերման եք ենթարկվելու։ Ոստիկանության օրինական պահանջը չունեք, ոչինչ, մնացի կանցեք առել, նարավ երկուսին է, ոստիկանի օրինական պահանջը չկատարելու համար։ Հանգիստ, մենք չենք ընտրել պատգամավորներին, որպեսզի իրանք հլու հնազանդ ենթարկվեն կառավարությունը, մենք ընտրել ենք պատգամավորներին, տվել ենք առաջնային մանդատ, որպեսզի իրենցից տեսնենք մեր բոլորի իրավունքները։ Ափսոսում եմ, բայց անկեղծ ասած այլևս չունեմ որևէ մեկի սպասելիքներ, որովհետև եթե լռում են տարիներ շարունակ փողոցում պայքարող ու շատ լավ ընկերներ ազգային ժողովի պատգամավորները, եթե իրենք տոտալ լռության մեջ են, ես նախարարից ոչինչ չեմ սպասում, որովհետև ինչպիսի հրահանգ որ կստանա նախարարը, այդպիսի գործողություն էլ կանի։ Ցավալի մեկ լուր։ 3 ողբերգական ավտովթար է տեղի ունեցել Սյունիքում, իրար են բախվել Toyota-ն և Mercedes Magnish-ի Բեռնատարը։ Վթարի հետևանքով 4 մարդ տեղում մահացել է։ Վաստակավոր արտիստ Արմեն Մարությանի և Ալլա Վարդանյանի դուստրը, նրա ամուսինն ու երեխաները։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ։ Կարող ուշ չտա։ Այդ գլուշից էլ կարող խանգարի, չէ։
Աշխարհում կորոնավիրուսով վարակվածների թիվը հատեց 20 միլիոնի սահմանը, ապաքինվել է 13 միլիոն մարդ, մահացել է 734,000-ը։ Վարակվածների և մայրի թվով աշխարհում առաջատար Միացյալ Նահանգներում COVID-19-ի հաստատված դեպքերի թիվն անցել է 5 միլիոնը, 162,000 մարդ մահացել է։ ԱՄՆ-ին հաջորդող Բրազիլիայում վարակվածների թիվն ավելի քան 3 միլիոն է, վիրուսը խլել է 100,000 մարդու կյանք։ Եվրոպայում շարունակում են զգուշանալ վարակի երկրորդ ալիքից։ Փարիզում օրինակ բազմաթիվ շրջաններում պարտադիր է դարձել բաց տարածքներում դիմակ կրելը։ Լավ լուրեր ունի Նոր Զելանդիան, արդեն 101 օր է երկրում վարակի փոխանցման ոչ մի դեպք չի արձանագրվել։ Զելանդիայում այս պահին կա կորոնավիրուսի միայն 21 դեպք, որոնք բոլորն էլ հայտնաբերվել են արտերկրի ժամանած քաղաքացիների մոտ։ Մեր երկրում վերջին 24 ժամում արձանագրվել է COVID-19-ի 23 նոր դեպք, 96 քաղաքացի առողջացել է, կատարվել է 310 թեստավորում։ Մարտից մինչ օրս արձանագրվել է վիրուսի 40433 դեպք, որոնցից 32616-ը առողջացած են, 796-ը մահվան ելքով։ Նախորդին արձանագրվել է մահվան ևս 6 դեպք, բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ COVID-ից այս պահին բուժվում է 6793 պացիենտ։ Օրվա լրահոսից ևս մի քանի լուր հաջորդ 60 վայրկյանում։ Կորոնավիրուսի տարածման կանխարգելիչ միջոցառումների հետևանքով տուժած 550,000 ֆիզիկական և ավելի քան 17,000 իրավաբանական անձ հունիսի 1-ի դրությամբ օգտվել է վարկերի վերանայման հնարավորությունից։ Այս մասին առցանց ասուլիսի ժամանակ ասել է Հայաստանի Բանկերի միության գործադիր տնօրեն Սերյան Սարգսյանը, անդրադառնալով վարկային արձակուրդի և կառավարության հակաճգնաժամային տնտեսական ծրագրին։ Գեղարքունիքի և Կոտայքի մարզերում բացահայտվել են Սևանալճից ձկնային պաշարների ապօրինի արտահանման դեպքեր։ Անհայտ անձինք նախնական պայմանավորվածությամբ 2019 թվականից առանց համապատասխան թույլտվության Սևանալճից 12,000 կիլոգրամից ավելի ձկնատեսակ են արտահանել։ Մեկ այլ խումբ էլ առանց համապատասխան թույլտվության մոտ 47,000 կիլոգրամ սիգ է հանել Սևանից։ Դեպքերի արդիվ հարուցվել է քրեական գործ։ Պետք է նշել նաև, որ ԱԱՀ-ն կանխել է Բագրատաշենից ու Զվարթնոց օդանավակայանից շուրջ 4.5 տոննա Սևանի սիգ տեսակի ապխտած ձկների ապօրինի արտահանման։ Խմբականակը փաստաթղթով ներկայացվել է որպես կումբրիա տեսակի ձկան պահածոներ, հետաքննությունը շարունակվում է։ Արմոնո 18-րդ միջազգային թատերական փառատոնը այս տարի անցկացվում է օգոստոսի 1-ից 10-ը և հյուրընկալվել է Վանաձոր քաղաքում։ Ներկայացումներն անցկացվել են 6 հոդյա, խստորեն պահպանելով հակահամաճարակային բոլոր կանոնները։ Փառատոնի բոլոր ներկայացումները ցուցադրվում են նաև առցանց միաժամանակ ուղիղ հեռարձակմամբ։ Այս տարի փառատոնը նվիրված է հայ մեծանուն գրող արձակագիր Հրանտ Մաթևոսյանի 85-ամյակին։ Այս օրերին, երբ ամբողջ աշխարհում մշակութային առումով մեծ քաղց է զգացվում, Արմոնա 18-րդ միջազգային թատերական փառատոնը եկավ ասելու, որ համավարակի հետևանքով իրենք հետ չեն նահանջելու։ Փառատոնի շրջանակներում հյուրընկալվելով Վանաձորի Հովանես Աբելյանի անվան թատրոնում, բացօթյա տարածքում երկու մոնոներկայացման ցուցադրություն կայացրին։ COVID-19-ի շրջանակներում իհարկե բազմաթիվ դժվարություններ կային, սակայն թատրոնի ողջ անձնակազմը պահպանելով հակահամաճարակային բոլոր կանոնները կարողացավ այս փառատոնի շրջանակներում ապացուցել, որ կյանքը կանգ չի առել, իսկ այս խնդիրները, որոնք այսօր կան, ժամանակավոր են։ Մասնավորապես այս փառատոնը իշնորիվ նրա տնօրենի Մարիանա Մղտարյանի կայացավ և ներկայացավ համապատասխան մեր ապրելակերպին, քանի որ մենք հիմա տեսնում եք այս վիճակում ենք, ապրում ենք ոչ սովորական կյանքով, նույնիսկ ես այդպես կասեի, և այս փառատոնը, երբ թվում է, թե բոլոր թատրոնները փակ են, գրեթե ոչ ոք չի աշխատում, և այդ պայմաններում, երբ Հայաստանում փառատոն է կայանում, սա պարզապես հերոսություն է, սխրագործություն է, և շատ լավ է, որ այս անգամ փառատոնը Երևան Վանաձոր այդ բնույթն է կրում։ Վանաձորը ընդհանրապես և Աբելյանի թատրոնը իմ ամենասիրած վայրերից մեկն է աշխարհում։ Այս թատրոնի հետ ինձ մոտ կախված են լիքը հաճելի երջանիկ հուշեր։ Ես իրոք շատ եմ սիրում, թե ձեր քաղաքը, թե ձեր թատրոնը։ Ես մեծագույն հարգանք եմ պատում Վահե Սուրենիչի հանդեպ։ Դա ինձ համար շատ հարազատ և շատ մեծ մարդ է, մեծ անձնավորություն։ Եվ ինձ համար մեծ երջանկություն է այն, որ հիմա Արմոնո փառատոնը մի օրով եկավ Վանաձոր։ Ինչով է կարևոր
բացօթյա առցանց ներկայացումների ցուցադրությունը, կարծում եմ, սա բոլորիս համար ամենասպասված լուրն էր, որ կարող էր լինել վերջին շրջանում։ Ոչ ստանդարտ ֆորմատով այս երկու ներկայացումներից առաջինը Սամվել Խալաթյանի «Մի ֆունտ սիրտ» ներկայացումներ։ Դերակատարը Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Արամայի Սարգսյանն էր, բեմադրողը Վահե Շահվերդյանը։ Պիեսի հիմքում Շեքսպիրի Վենետիկի վաճառականն է, և Սամվել Խալաթյանը որոշակի փոփոխությունների ենթարկելով Շեյլոկի կերպարը այն դարձրել է մեր ժամանակին համահունչ, ասելիքի և բովանդակության կրող։ Մյուս ներկայացումը Գրիգոր Նարեկացու «Մատյան ողբերգության» պոեմներ, դերակատարը Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Հակոբ Ազիզյանը։ Որպես հանդիսատես շատ դժվարանում եմ եւ ընկճված եմ, եւ որպես արվեստագետ, եւ որպես արտիստ, ինձ համար շատ անսովոր է, եւ հույս ունենանք, որ շատ շուտ մենք կվերադառնանք մեր նախկին կյանքին, եւ մեր դահլիճները կլինեն նույնպես լեպլեցուն, եւ մեր արտիստները կխաղան բեմի վրա, եւ մենք կլինենք մի ամբողջականություն։ Ոչ թե համակերպվում ենք այս պայմաններին, այլ մենք այս պայմաններում փորձում ենք գտնել նորը, գտնել այն տարբերակները, որ հնարավոր լինի աշխատել։ Այսինքն, մեկ անգամ ևս հաստատում ենք, որ թատրոնը կա, թատրոնը ապրում է։ Մի քանի օրից Վահե Շահվերդյանը շարունակելու է աշխատել Ստեփան Զորյանի «Խնձորի այգին» ներկայացման վրա, և հենց Ստեփան Զորյանի տուն-թանգարանում էլ «Խնձորենու այգում» օգոստոսի վերջին կկայանա բացօթյա պրեմիերան։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, «Երկիրն այսօր» Լոռի։ Թողարկման այս հատվածում անդրադառնանք օթերևութաբանների կանխատեսումներին, դրանք կներկայացնի Արմնե Գասպարյանը։ Արմնե, բարի երեկո։ Բարի երեկո։ Համեմատաբար զովամարը մեր հանրապետությունում շարունակվում է։ Ցիկլոնի անցումը սպասվում տարածաշրջանում օգոստոսի 11-ին, հատկապես երեկոյան ժամերին գրեթե բոլոր շրջաներում սպասվում են կարճատև ամպրոպային բնույթի տեղումներ։ Միայն Արարատյան դաշտավայրում և Երևանում եղանակը կլինի լիովին կայուն։ Ջերմային ֆոնում նույնպես կանխատեսվում են փոփոխություններ օգոստոսի 11-ից 12-ից ընկած ժամանակահատվածում, օդի ջերմաստիճանը ցերեկային ժամերին կնվազի մոտ 3-ից 5 աստիճանով։ Ծանոթանանք ջերմաստիճաններին։ Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում այս գիշեր օդի ջերմաստիճանը կլինի 11, վաղը ցերեկը մինչև 24 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 13, ցերեկային ժամերին մինչև 24 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 16, ցերեկային ժամերին մինչև 33 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում և Վայոցձորի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 17, վաղը ցերեկը մինչև 33 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում օդի նվազագույն ջերմաստիճանը այս գիշեր կլինի 11, վաղը ցերեկը առավելագույնը 26 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 17, ցերեկային ժամերին մինչև 30 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային հատվածներում օդի ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 9, վաղը ցերեկը մինչև 26, Սյունիքի հովիտներում գիշերը 13, ցերեկային ժամերին մինչև 32 աստիճան տաքություն։ Արցախում նույնպես երեկոյան ժամերին սպասվում են կարճատև տեղումներ։ Օդի ջերմաստիճանը այս գիշեր կլինի 13, ցերեկային ժամերին մինչև 32 աստիճան տաքություն։ Ջավախքում նույնպես եղանակը կլինի անձրևային, այստեղ օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի, գիշերը սպասվում է 17, ցերեկային ժամերին առավելագույնը կգրանցվի մինչև 25 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում սպասվում է լիովին կայուն եղանակ, երեկոյան ժամերին կդիտվի քամուր գնացում։ Օդի ջերմաստիճանը այս գիշեր կլինի 19, ցերեկային ժամերին մինչև 33 աստիճան տաքություն։ Ահա այսքան էլ օթերևութաբանների եղանակային կանխատեսումների մասին։ Շնորհակալություն, հիշեցնեմ եղանակային կանխատեսումները ներկայացրեց Արմնե Գասպարյանը, իսկ ես հրաժեշտ եմ տալիս, լավ մնացեք։